թուրքերը եթե սկսեն դրդված լինելով արևմտյան այդ կոալիցիայով կամ ամերիկյան պետության կողմից, որպեսզի իրանք հարձակվեն Իրանի վրա եւ հիմք դնեն օկուպացիայի Իրանի, իրենք հաստատ կխնդրեն, որ իրենց հնարավորություն տրվի Ամերիկայի կողմից, որ իրանք օկուպացնեն թեկուզ ժամանակավոր Սյունիքն ու Լայքը։ Դա միանշանակ է, իրենք ցամաքային օպերացիայի չեն համաձայնվի առանց կայուն միջանցքների, ոչ թե միջանցք, որը անցնելուց իրանք, դա Մեղրու միջանցքն է, որը իրանք թիրախավորվելու են անմիջապես աչքով, իրենց պարսիկը տեսնելու է եւ խոցելու հնարավորություն ստանա, այլ այդ միջանցքը, Սյունիքի միջանցքը, բանա, Սիսիանի միջանցքը, ես նկատի ունեմ Սիսիանից դեպի Սիսիանով անցնող Նախիջևանից մինչև Կովսական ճանապարհը եւ Վայքով ճանապարհը, որովհետեւ նա ավելի ապահով է լինելու, ապահովված իրանական հրթիռային հարվածներից։